Ուրեմն, էս է, բոլորի դաշտի առաջ է, այն ինչ որ կատարվում է Գյումրի քաղաքում, ժողովրդական բաստիոնում, ազատ արդար թափանցիկ ընտրություններ են տանում եւ բոլորս ականատեսն ենք, թե ինչ է կատարվում, կոնկրետ այս ամեն ինչը արվում է մեծամասամբ մեր դեմ, տարբեր տեսակի լուրեր ենք ստանում, ընդհուպ մինչև տեղամասերում հանձնաժողովականները քվեաթերթիկները տալուց մարդիկ զանգահարում են գրասենյակ, գալիս են, մտնում, ներկայացնում են դժգոհություններ, բողոքներ, որ 8-րդ համարի քվեաթերթիկը մարդկանց չի տրվում։ Մարդիկ, այսպես ասեմ, հասկացան, ջոգեցին, որ չկա 8-րդ համարը մեջը, չկա 8-րդ համարը, գնացին ինչ որ մի ընտրություն անելու, արեցին, պրծան։ Ով որ կոնկրետ արդեն ման է գալիս 8-րդ համարի քվեաթերթիկը, այդ մարդիկ նոր հասկանում են, որ քվեաթերթիկը չկա ու փորձում են բարձրաձայնել այդ խնդիրը ու պահանջել 8-րդ համարի քվեաթերթիկը։ Ես կոչ եմ անում հանձնաժողովի անդամներին, վստահված անձանց, ժողովուրդ ջան, ուշադիր եղեք, ուշադիր եղեք բոլոր քվեաթերթիկներին, որպեսզի բոլոր քվեաթերթիկները մարդկանց տրվի, պարտադիր տրվի, քանի որ քաղաքացիներ կան, որ նաև կարող են տեղում կողմնորոշվել իրենց քվեարկությունը անելու եւ տեղում չգտնելու պարագայում, չգիտեմ, այդ մարդիկ, համենայն դեպս իմ պարագայում ես գտնում եմ, որ այստեղ ես կոնկրետ շատ լուրջ տուժում եմ այս առումով։ Երկրորդը, ավագանու անդամության թեկնածուներին, մեր քաղաքը դաշինքի, իմ թիմակիցներին մեքենաներն են կանգնացվում, կամ վարորդներով, կամ առանց վարորդների մեքենաները տարվում է, չգիտեմ ուր են տանում, համենայն դեպս մեզ համար անհայտ ուղղությամբ մեքենաները տարվում է։ Արհեստական կոնֆլիկտային վիճակ է ստեղծվում մեր աջակիցների հետ, լարված իրավիճակ է։ Մենք ամբողջ ընտրական պրոցեսները թողել ենք, մեր թիմակիցների, աջակիցների, ավագանու թեկնածուների հետ զբաղված ենք, որպեսզի կարողանան պահպանեն հանդարտությունը, հանգիստ լինեն, պրովոկացիաների չգնան, քանի որ դուք տեսնում եք, ամեն րոպե արդեն քանի օր է, այո, նյարդի վրա են խաղում, փորձում են, որ այսքան բան արեցին, չեն կարող հունից հանել, չեն կարող հավասարակշռությունից հանել, որպեսզի լուրջ սխալ թույլ տանք, բացթողում անենք, որով կարողանան հիմք ունենան, ես հասկանում եմ, ամեն ինչ անում են, իշքան հասկանում եմ, հիմքեր ստեղծեն, որպեսզի կարողանան իմ թեկնածության հարցը վիճարկեն, որպեսզի կարողանան այնպիսի իրավիճակ ստեղծեն, որ արդյունքները ժամը 8-ից հետո հրապարակելուց հետո իրենք անելիք կամ ասելիք ունենան։ Մենք պահպանելու ենք հանգստությունը։ Սա ինձ համար նոր կարգավիճակ չէ, ընտրություններին նմանատիպ բաների միջով անցնելը ես սովոր եմ, դուք էլ լրատվամիջոցներդ երևի թե այս ընթացքում հետևել եք, տեսել եք, որ հնարավորինս մաքսիմալ հավասարակշռվածությունը պահել եմ, զսպվածությունը պահել եմ, նույնիսկ այն ժամանակ, երբ որ իմ հորը եւ տղային ձերբակալեցին, տարան, այդ ժամանակ ես նորից կարողացել եմ հավասարակշռվածությունը պահել ու օրենքով սահմանված կարգով ամեն ինչ ընթացքի մեջ պահել, նույնիսկ այդ հոգեվիճակում ես կարողացա գնալ դեբատի, հանրային հեռուստատեսություն եւ ամեն ինչ նորմալ անցկացնել, այդ նույն սառնասրտությամբ գնացի դատարան, իմ տղային ու հորը այնտեղից երբ որ ազատեցին, վերցրել հետ եմ եկել, հիմա էլ սպասում եմ ավելիին, հիմա էլ սպասում եմ ավելիին, դեռ հաջողության մասին խոսելը վաղ է, քանի որ տարբեր տեսակի ինֆորմացիաներ է գալիս, այս պահի դրությամբ չեմ ուզում այդ մասին խոսել, քանի որ սա ինֆորմացիայի կարգի է, թե ինչ են պլանավորում իմ դեմ անելու ու իմ թիմակիցների դեմ անելու։ Այո, այո, այս պահի դրությամբ ես ունեմ ինֆորմացիա, որ որոշակի բաներ կա պլանավորված ու փորձում են անել, նաև դուք տեսնում եք լրատվամիջոցներից մեկը երեկվանից, այսինքն երբ որ սկսեցին մերոնց ձերբակալելը, Այդ օրվանից, առավոտնից իրիկուն կոնկրետ իրանց լրատվամիջոցի հերոսը ես եմ դարձել եւ ամեն րոպե տարբեր տեսակի վիդեոներ, նյութեր գցում են ու չգիտեմ ինչքանով է հարգի լրատվամիջոցներից հարգելով, ես լրատվամիջոցի անունը չեմ տալիս, որպեսզի չլինի թիրախավորել, անկախ նրանից, որ իրենք կոնկրետ թիրախավորել են ինձ եւ այս պահի դրությամբ լռության այս հանգամանքը մենք հաշվի առնելով, որ մենք չենք կարող շատ բան խոսել, չենք կարող շատ բանի մասին ասել, իրենք այդ ամեն ինչը հաշվի առնելով վերցրել են մի հատ լրատվամիջոց, այնտեղ վճարովի գովազդը, ագրեսիվնի գովազդ միացրած, ամեն վայրկյան ֆեյսբուքյան դաշտում էդ է գնում եւ դրանով փորձում են գյումրեցիներին ապակողմնորոշել, այսինքն ամեն ինչ արվում է, որ ժողովուրդը ինչ որ մի չափով հետ կանգնի, թիմակիցները վախենան աշխատելուց, ժողովուրդն էլ այդ կեղծ, սուտ կամ արհեստական հասկանալի է սև քարոզը անելով փորձում են այնպես անել, որ ինձ վնասեն։